Էժան տուն։ Նման էժան գնով որտեղ էլ մանգաղ չեք կարա գտնեք։ Ուղղակի ձեր բախտն ա բերել, որ իմ նման բրոկերի եք հանդիպել, թե չկարայիք ուրիշ բրոկերի հանդիպեիք, էս տունը չորս անգամ ավելի թանկ կլիներ։ Զոքանչից թաղեմ, թե խաբում եմ։ Բայց կա մի հատ բայց։ Մենք մեր տունը տալուց առաջ պետք է հասկանանք, թե տունը ում ենք տալի։ Էդ մեր ապահովության համար ա։ Որտեղից եք։ Ես Մոսկվայից եմ, եկել եմ Երևան սովորելու։ Տաթևիկը մանկության ընկերուհիս ա, Ղարաբաղից ա։ Իրար հետ ենք ապրելու։ Իսկ կարո՞ղ եմ մի օր հանկարծ իմանամ, որ տուն աղջիկ-մաղջիկ եք բերում։ Չէ, ինչ աղջիկ-մաղջիկ, Սերգեյ ջան, ուշեղը տաքսիստասկի ժամանակ չունի ֆելոն, հենց ա որ պիտի կարողանա աղջիկ կպցնի, որ բերի տուն։ Ես էլ ընկերուհի ունեմ, հենց որ հանգիստ եմ։ Հաստատ։ Այո, հաստատ վերցնում ենք, իսկ վարձը վերջնական ինչքան է։ Էժան։ Շատ էժան։ Ահավոր էժան։